ինչ պիկ ա որ։ Ահա որի։ Կանգնելու տեղ չկա։ Պիկ ա, պիկ ա։ Մոտ է տեղ գտնենք, կայանանք։ Այսօր ամսի 30-ն է, ես մտածում էի, որ էլ վիդեո չեմ նկարի, բայց այսօր գնացի երեխուս սադիկից վերջերը վերցրեցի, եկա ու ֆոտոսեսիայի նկարները մեզ տվեցի։ Շատ պուպուշ նկարներ ա ստացվել։ Զարմանալի է, որ Արտակը սենց խելոք նկարվել է։ Դրա համար որոշեցի ձեզ էլ ցույց տամ։ Ինձ թվում է, այս նոր տարվա աժոտաժը չեմ նկարի, որովհետև ահավոր հոգնում եմ այդ ընթացքում, որ ինչ որ բան եմ սարքում։ Բայց Արծիվներ։ Բայց նոր տարուց հետո վիդեոները կվերականգնվեն։ Ոյ, բարև։ Новый год, ուզում էր խոսալ, ձենը կտրեց։ Привет։ Բարև ձեզ։ Ну-ка, стой. Քանի որ մենք տանը չենք նշում մեր նոր տարին, գնում ենք մեր ծնողների տուն։ Ճանապարհին ենք էլի։ Այս մեր շենքն է։ Այս իրանց շենքն է։ Այս մեր լույսերն է։ Այս իրանց լույսերն է։ Գնում ենք նոր տարին այնտեղ նշենք ու հետ կգանք։ Ինչ չունի։ Վերևի հարկի լույսերը կտրել են։ Աստղն էլ չկա։ Տոնածառի կեսի։ Հարևանները փողը չեն ուզել։ Վերևի հատվածի լույսերն ու աստղը չկա։ Ներքևի խաղալիքներն էլ չկա, սաղ տանում են։ Что? Посмотрите на него. Հետ կգանք տուն, այսօրվա սալյուտներ, այստեղ շատ մարդիկ են հավաքվում դրսում, 12-ից հետո մենք էլ ունենք տանը սալյուտ, 2 տարի առաջ ենք առել, բայց չենք օգտագործել, հույս ունեմ հիմա կօգտագործենք։ Այս է ասում, որ դուրս են գալիս, հավաքվում են, լիքը ժողովուրդ կա, այս դեռ սկիզբն է, հետո ավելի շատ են լինելու։ Հանվենք միանգամից դարձալ, ես եկամ։ Գլխարկը չմոռանաս քո։ Հավես ժամանակ են անցկացնում սենց մարդիկ գոնե։ Կարո։ Դե անց 40 ա, չէ, պիտի որ նոր դուրս եկած լինեն արդեն։ Սկզբից նստում են տանն են տոնում, հետո նոր դուրս են գալիս, մենք էլ արդեն տուն ենք գնում։ Տատիկենց տնից։ Տատիկենց չէ։ Այսօր կեսարենց տնից։ Дед Мороз, почему у тебя красный нос? Արտակը հիվանդ է, դրա համար մենք շուտ տուն եկանք, տրամադրություն չուներ ընդհանրապես, այնտեղ նվեր ստացավ, անգամ չբացեց, նորմալ չխաղաց, հիմա եկել ենք տուն, մեր ձմեռ պապի շուտով կգա մեզ հյուր ու նոր նվերներ կբերի, ձմեռ պապիկին ենք կանչում։ Дедушка Мороз, Дедушка Мороз, где же ты? Где же ты? Տարեյան որ չտենա։ Ուր տանեմ է։ Գալիս եմ հայլու տենում մի հատ։ Փակել եմ աչքերը։ Դուռը փակես։ Չէ, հələ ունքերն են։ Ա։ Մի րոպե։ Так. Сейчас придет Дедушка Мороз. Деда Мороз? Да. Что включим, посмотрим? Посмотрим Деда Мороза. Кто придет? Նվերները այստեղ ա դրված Արտակի։ Փաթեթավորել դրել եմ, համոզել եմ, որ ձեռք չտա։ Ասել եմ, որ VPN-ը պիտի անջատենք, Արտակ։ Ասել եմ, որ տուփերը դատարկ են ու ինքը ձեռք չէր տալիս։ Հիմա ձմեռ պապին պիտի գա, անի ու նվերները մեր հայտնվեն։ О, Артур. Давай Артура посмотрим. Да. Не, я могу смотреть. Тюленьки? Да, тюленьки. Ну, давай։ Մեծ վատ ա, որ Արտակը տրամադրություն չունի, ոնց որ ակամայից մենք էլ տրամադրություն չունենանք։ Ամենասովորական ընտանեկան Նոր տարին ունեցանք այս տարի։ Հույս ունենք հաջորդ տարի ավելի ձեռքբերումներով լի տարի կլինի։ Շնորհավորում ենք իմիջիայլոց բոլորի Նոր տարին։ Проходи, Дед Мороз, Артак тебя ждет. Ой, нахуй. Ты ждешь Дед Морозу? Да. Артак ждет Дед Морозу? Ну, конечно. Давай Дед еще раз. Мороз, заходи, Артак Еще тебя раз ждет. позовем Дедушку Мороза. Деда Мороз. О, заходите. О-о-о! Привет, мой сыночек. Դեդ Մորոզը ինչպես միշտ նասկիներով, ա։ Иди сюда. Привет, красавчик. Как тебя зовут? Я Артак. А ты готовил для Дед Мороза стишок? Да. Давай, скажи. С Новым годом поздравляю всех людей на свете. Принесет пусть это праздник счастье, тепло. Все? Да. Открываем этот красный подарок. А, Абра. О, Լավ։ Вот здесь нету. Открывай. Там есть. Дед Мороз сказал уже волшебные слова. Сейчас. Там подарки есть. Сейчас не могу забыть. Открывай. Открывай. Ասում եմ Сынок. տոթա։ Ты чё, не Որ չխոսաս։ Давай, красавчик. Дед Мороз опоздает. Давай быстро открывай. О, о, о. Что это, Петроникс? Да? Да, я читал твои письмо. Угу. Ты написал мне письмо? Да. Молодец. Подожди, а второй подарочек, Дедушка Мороз? Надо рассказать еще стишок. С Новым годом Ну, не... Ну, Артак. С Новым годом поздравляю всех людей на свете. Ասես չի լինում էդի նույնն է։ Принесет пусть Կասես նույնն ես ասում, չի լինում էդի, չի անցնում։ Нет, ты это уже рассказал, другой скажи. Пой песенку. Подой, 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 это Дед Мороз подарочек занес. Я знаю был вопрос, почему у тебя красный нос? Ես գիտեի բանը կասի։ Скажем волшебные слова. Подожди. Попробуй вот это. А. Это не твой, зайка. Այն սպիտակ փոքրը։ Дай. Давай. Давай скажем волшебные слова. О, о, о. Там игрушки, мой красавчик, сыночек. Что надо сказать Дедушку Морозу? До свидания. Еще? Себя хорошо. Իրականում վերադարձա, որպեսզի շնորհավորեմ եւս մեկ անգամ ձեր նոր տարին։ Ցանկանում եմ, որ 26 թվականը լինի հաջողություններով լի տարի, ու այս պահին ինչը որ շատ կարևոր է ինձ թվում է հայ ազգի համար, թող լինի խաղաղության տարի։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալ եմ շատ նաև ձեր հետադարձ կապի համար։ Շնորհակալ եմ, որ դիտում եք։